Հայաստանյան իրավապաշտպանների արձանագրում են, որ 2013 թվականը մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում ավելի վատթար տարի էր, քան նախորդներն էին։ Իրավապաշտպանների տվյալներով այս տարի նախորդ տարվա համեմատ զինված ուժեր ու մահացությունների թիվը պակասել է, բայց իրավիճակը ուժային այս կառույցում շարունակում է մտահոգել նրանց։ Ըստ նրանց վիճակագրության 2012 թվականին բանակում մահացությունների դեպքերը հասել էին 50-ի, այս տարի այն կազմում է 31, որոնցից 5-ը տեղի ունեցել հրադադարի խախտման պատճառով, 8-ը քնչական ծառայության կողմից որակվել է որպես ինքնասպանություն։ Մնացած դեպքերում զինվորները մահացել են ծառայակիցների, վթարների ու այլ պատճառներով։ Ինքնասպանության որակման դեպքում արդյունքից է տալիս, որ զորամասերում բռնի մթնոլորտը շարունակվում է, եթե անգամ ենթադրի փոդա ինքնասպանություն է, եւ իրավիճակը բանակում բացասական փոփոխության չի ընթարկվում։ Չեմ կարծում, որ Սերալովանյանը առհասարակ մտածում է բարեփոխման մասին։ Մարդու իրավունքները պաշտպանողները մտահոգվում են նաև, որ հաճախ որպես ինքնասպանություն որակված դեպքերի հետևում սպանության հետքեր են թաքնված։ 10 յուրաքանչյուր ինքնասպանության դեպքից 9-ը դատապարտություններ են։ Քննությունը չի հիմնավորվում, որ դա ինքնասպանություն է։ Կոնկրետ պատերով ցույց կտամ, որ նախաքննության մարմինը նույնիսկ այսպես կոչված ինքնասպանության դրդա դիմաց, հա, զինծառայողի ինքնասպանությունը չի հիմնավորվում։ Ընդհանրապես դա չի անդրադառնում։ Կարծես ինքը չկա այդ մարդը։ Ավելին, կրակոցի հետքերը ակնհայտորեն հիմնավոր ցույց են տալիս, որ սպանությունը դեռ ունեցել։ 3 գնդակով ինքնասպանություն չի լինում դրդասից։ Իրավապաշտպանները շարունակում են հայտարարել, որ բանակում արդեն արատավոր ավանդույթ է դարձել մահվան դեպքերի համար պատասխանատվության ենթարկել միայն շարքային զինծառայողներին, պատժից զերծ պահելով սպայական կազմին։ Հնարավոր է մասնակիցն այլ կատարված անձնագործության, բայց մի տնայում, որտեղ հրամանատարները անձեռնմխելի են։ Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղարն ազատությանի զրույցում նշում է, որ բանակում մահացությունների վիճակագրությունը դեռևս չի ամփոփվել, բայց կարող է ասել, որ նախորդ տարվա համեմատ այն պակասել է 25-ից 30%-ով։ Պաշտպանության նախարարությունը կազմակերպչական կառուցվածքային հրահանգների, ուրեմն տեխնիկական անվտանգության ապահովման խնդիրները լուծում, հրահանգավորումները իրականացնում, համապատասխան մասնագետները պատրաստում, համապատասխան պատժի եւ այլ մեխանիզմներ է կիրառում, ինչի շատ ու շատ գործառույթների մասին անգամ կիրառման պահին մենք հայտարարում ենք, որ այս պահին այս բանը կիրառեցինք, այս դասընթացներն անցկացրեցինք։ Ամեն դեպքում չենք ուզենա այդ գնահատականը մենք տալ, որովհետև մեզ համար լավագույն գնահատականը 0 դեպքն է։ Նախարարությունը անում է հնարավորը դրան կանխարգելելու համար, ամեն մի դեպք մեզ համար ցավոտ է, ասում է Պաշտոնյան։